Հայաստանի չեմպիոնին մեկ քայլ է բաժանում Չեմպիոնների լիգայի որակավորման երկրորդ փուլ դուրս գալուց։ Ալաշկերտը Ուելսում 2-2 հաշվով ավարտեց Քոնացկի Նոմադսի հետ հանդիպումը։ Այլևս չի գործում արտագնա գոլի կանոնը։ Ուստի մրցակցի դաշտում խփած 2 գոլերը Ալաշկերտին որևէ առավելություն չեն տալիս։ Առաջին խաղը ցույց տվեց, որ հայկական թիմը իր ներուժով լավ հնարավորություն ունի շարունակելու պայքարը գլխավոր Եվրագավաթում։ Քոնասկի գլխավոր մարզիչ Անդի Մորիսոնը, որը եղել է Մանչեսթեր Սիթի ավակը, նշեց, որ առաջին խաղում COVID-ի եւ վնասվածքների պատճառով կորուստներ են ունեցել, բայց այդ ֆուտբոլիստները արդեն շարք են վերադարձել։ Շոտլանդացի մասնագետը տպավորված է Ալաշկերտի խաղով։ Երբ նոր էր եղել վիճակայանությունը, ուրախ էի, որ խուսափեցինք Մալմյոյի և Լյուդոգորեցի նման թիմերին հանդիպելուց, բայց հետո տպավորություններս փոխվեցին, երբ ավելի մանրամասն ուսումնասիրեցինք Ալաշկերտի կազմը։ Այդ թիմը բարձր խաղամակարդակ ունի, ինչը տեսանք նաև խաղադաշտում։ Մեր առաջնությունում սովոր չէինք նման մակարդակի թիմի դեմ մրցել։ Այդուհանդերձ եվրոպական ասպարեզում շատ է պատահել, որ մրցակցից թույլ ենք եղել, բայց կարողացել ենք հաղթելու ճանապարհ գտնել։ Թիմերի առաջին հանդիպումը կայացավ մեղմ ասած անորակ Խոտածածկով ստադիոնում։ Ալաշկերտի պաշտպան Տարոն Ոսկանյանը ասաց, որ միջազգային մակարդակում երբևէ այդպիսի վատ պայմաններում չէր խաղացել։ Հանրապետական ստադիոնը այդ խնդիրը չունի, ուստի Ալաշկերտից կարելի է այլ որակի խաղ ակնկալել։ Մեր թիմը այնպիսի ֆուտբոլ է դավանում, որ խաղադաշտի որակը կարևոր է մեզ համար, բայց այդ դեպքում արդեն ավելի շատ պայքարի խաղեր։ Իրենք պատրաստվել էին այդ խաղին այդպես, կարծում եմ 2-2-ը այդքան էլ վատ արդյունք չէր, հուսով ենք այստեղ լավ խաղադաշտի պայմաններում կարող ենք առավելության հասնել։ Ալաշկերտի գլխավոր մարզիչ Ալեքսանդր Գրիգորյանը ընդգծեց, որ մրցակիցը հստակ խաղաոճ ունի և գործում է երկար փոխանցումներով։ Այ մասնագետը վստահեցնում է, որ իր թիմը պատրաստ է հանդիպմանը։ Даже если матч пойдет не по нашему сценарию, все равно мы готовы к этому. И мы очень уважаем этого соперника, очень уважаем. Это сильная команда, характерная команда. Но у нас свои планы, и в эти планы у нас входит дальнейший проход в Лигу чемпионов. Գրիգորյանը նաև նշեց, որ ակումբի ղեկավարության դարպասապահների ընտրության հետ կապված դիրքորոշումը պահպանվելու է նաև իր օրոք, այսինքն Դավիթ Յուրչենկոն ու Օգնեն Չանչարևիչը շարունակելու են հավասար քանակի խաղաժամանակ ստանալ։ Ալաշկերտ Քոնացկի Նոմադս հանդիպումը տեղի կունենա այսօր Հանրապետական ստադիոնում և կմեկնարկի ժամը 19:00-ին։ Մուտքը ազատ է։